Շնորհակալություն եմ։ Բարի օր հարգելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում տեղի կունենա մամլո, ասուլիս, ԱՄՆ ժամանած դիտորդների գնահատականը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ եւ մեր բանախոսներն են, ուրեմն Քերին ՄաքԴոնալդ ԱՄՆ Կալիֆորնիայի Բերկլիի համալսարանի ընտրությունների կառավարման հետազոտական կենտրոնի տնօրեն, Պելերին ԱՄՆ Կալիֆորնիայի Սանտա Կրուզ շրջանի վարչակազմի աշխատակից եւ Քրիսթեն Աբաջյան ԱՄՆ Դևիսի համալսարանի մարդու իրավունքների նախաձեռնություն։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու եւ ներկա գտնվելու համար եւ այսպես արդեն գիտենք տեղի ունեցել ընտրությունները եւ նախնական, ուրեմն արդյունքները արդեն պարզ են, 5 Ուրեմն կուսակցություններ են անցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խորհրդարան եւ այսպիսով ես կխնդրեմ Ամերիկայի ժամանած ուրեմն դիտորդներին ներկայացնել իրենց դիտորդական առաքելության արդյունքները, կիսվել մեր հետ իրենց գնահատականներով Ղարաբաղում տեղի ունեցած ընտրությունների հետ կապված։ Խնդրեմ Քերին. Thank you. Good morning. My name is Switch on. There we go. Okay. Hi. Good morning. My name is Karen McDonald. I am the director of the Election Administration Research Center at the University of California, Berkeley. What's your second name? Քերին McDonald. Քերին McDonald. Միկրոֆոնով։ Ձեր մոտի միկրոֆոնով։ Քերին McDonald, նա ներկայացնում է California University of California, Berkeley. Berkeley համալսարանը, Կալիֆորնիայի Բերկլիի համալսարանից է։ Director of the Election Administration Research Center. Եվ տնօրենն է ընտրությունների կենտրոնի տնօրենն է նա։ And I am also a member of the University of California Election Observation and Technical Assistance Group. Եվ ընտրությունների անցկացման եւ տեխնիկական աջակցության ցուցաբերման բաժնի տնօրենն է նաեւ նա հանդիսանում։ And that is a collaboration of the Election Administration Research Center and the Human Rights Initiative at UC Davis. Եվ դա մարդու իրավունքների համագործակցության կենտրոնի գործունեության, այսինքն գործունեության ծավալման ներկայացուցիչն է։ And what we do is we bring together the study. Մենք անում ենք, մենք ուսումնասիրում ենք, այսինքն մենք բերում ենք ուսումնասիրությունները ընտրությունների անցկացման ոլորտում, The study of election administration and human rights. Եվ մարդու իրավունքների ոլորտում By putting together teams of researchers. Իրար կողք դնելով ուսումնասիրողների հետազոտողներին, այսինքն համեմատություններ անցկացնելով, cultural experts and subject matter experts in our observations. Okay, մշակութային գործիչների, այսինքն եւ այն մասնագետներին, այն փորձագետներին, որոնք որ հմուտ են այդ ոլորտում, այսինքն ընտրությունների անցկացման ոլորտում։ Our group also observed the presidential election in Nagorno-Karabakh. Խումբը նաեւ մոնիտորինգ է անցկացնել նախագահ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած նախագահական ընտրությունների ժամանակ in 2012. 2012 թվականին with a different team that I was also part of. Այլ թիմերի հետ, որտեղ որ նա նույնպես իր մասնակցությունն է ցուցաբերել։ So this was my second time in Nagorno-Karabakh. Եվ փաստորեն այս ընտրություններին մասնակցելով երկրորդ անգամ է նա Լեռնային Ղարաբաղում լինում։ I have two colleagues here. Ունի երկու գործընկեր այստեղ։ Kristen, who is a member of the UC Davis Human Rights Initiative. Մարդու իրավունքների նախաձեռնության UC Davis-ի ներկայացուցիչն է այնտեղ, Քրիստինն է։ And Gail, who is the chief election official of Santa Cruz County, California. Santa Cruz համալսարանի գլխավոր chief elections official. Գլխավոր մասնագետն է, այսինքն ընտրությունների անցկացման։ And when I'm done with this statement, they will be saying a few words as well. Երբ որ ես վերջացնեմ իմ այստեղ այս հայտարարությունները, նրանք եւս մի քանի խոսք ցանկանան ասել։ I am making this statement on behalf of even more people. Ես այն ինչ իմ այստեղ ասելու եմ ավելի շատ մարդկանց անունից եմ ասում։ We put together a group of international researchers. Մենք իրար հետ մենք կողք կողքի աշխատել ենք միջազգային դիտորդների հետ միասին։ That we called the Election Observation Team of the Americas. Որ մենք անվանում ենք Election Observation Teams of Americas. Of the Americas. Ամերիկացիների ընտրությունների մոնիտորինգ անցկացողների թիմ, այդպես է կոչվում։ Because it included members of
կանացեցինք համակարգված, unbiased, անկողմնակալ, nonpartisan research ուսումնասիրություն, using a comprehensive questionnaire that was developed by the University of California, Berkeley, օգտագործելով, excuse me, what you used, comprehensive, a questionnaire, that used, comprehensive survey questionnaire methodology. Այսինքն օգտագործել են շատ ամբողջական մեթոդոլոգիա, որը որ կիրառվում է Բերկլիի համալսարանում, And we observed the entire process եւ նրանք ուսումնասիրեն ամբողջ գործընթացը, that started with pre-election interviews որը սկսվել է նախընտրական հարցազրույցներից and meetings with եւ հանդիպումներից the Nagorno-Karabakh administration, Լեռնային Ղարաբաղի ղեկավարության հետ, այսինքն ղեկավար շրջանակների հետ, with the Electoral Commission, ընտրական հանձնաժողովի ներկայացուցիչների հետ, we visited various party offices, political party offices, նրանք այցելել են տարբեր կուսակցական այդ կուսակցությունների կենտրոնատեղիներ, and also independent candidates. ինչպես նաև հարցազրույցներ են ունեցել անկախ տեխնացուների հետ, We interviewed poll workers and potential voters, նրանք հարցազրույց են վերցրել այն աշխատողների հետ, ովքեր որ այդ ընտրատեղամասերում են աշխատում եւ նաև քվեարկողներից, and also journalists ինչպես նաև լրագրողներից and the Human Rights Ombudsman. եւ մարդու իրավունք օմբուդսմենից։ On election day, we had two Ընտրական օրը teams. նրանք ունեն երկու թիմ, We visited 16 polling places in 6 regions. okay, 16 in 6 16 polling places. Ուրեմն in նրանք 6 այցելել են regions. 16 ընտրատեղամասեր 6 շրջաններում, We observed the opening of the polls and the closing of the ուրեմն polls. նրանք ուսումնասիրել են ընտրատեղամասերի բացումը եւ փակումը, And we then followed the ballots ինչպես նաև նրանք ուսումնասիրել են այդ քվեատուփերի պարունակությունը, to the regional election commission to see how the ballots were processed there. որպեսզի տեսնեն թե ինչպես է այդ գործընթացը իրականացվել։ We were afforded complete and unimpeded access to the entire process. Նրանք ամբողջությամբ ունեցել են ազատ մուտք ամբողջ այդ ընտրական գործընթացին, այսինքն ոչ մի խոչընդոտ տեղի չի ունեցել։ We found that the election was conducted in a fair, transparent, accurate manner. Նրանք հայտնաբերեցին, այսինքն նրանք ականատես եղան նրան, որ ամբողջ այդ ընտրական գործընթացը անց է կացվել տրանսպարենտ, թափանցիկ, ազատ եւ արդար պայմաններում, That was consistent with international standards. որը համապատասխանում էր միջազգային ստանդարտներին։ We were very impressed with the professionalism and the dedication to the process. Նրանք շատ տպավորված են պրոֆեսիոնալիզմով եւ այն նվիրվածությամբ, որը որ արկա է եղել ամբողջ այդ ընտրական գործընթացում, That was reflected in how the polls were operated որը որ հայտվում էր, արտացոլվում էր, թե ինչպես են այդ ամբողջ ընտրատեղամասերում գործընթացը իրականացվում, and in the turnout of voters. եւ ինչպես նաեւ քվեարկողների մասնակցության ցուցաբերումով ամբողջ այդ ընտրական գործընթացին։ We saw a large number of women in the process, Նրանք տեսել են մեծ քանակությամբ կանանց մասնակցություն ամբողջ այդ գործընթացում, both voting and also եւ քվեարկողներ, եւ ովքեր որ աշխատում են ընտրատեղամասերում, and we noted the effort by the Nagorno-Karabakh government to ensure participation of women as candidates. եւ նրանք տեսել են ականատես են եղել, թե ինչպես Լեռնային Ղարաբաղի ղեկավարությունը ապահովում է կանանց ներկայությունը որպես տեխնացուներ։ We also noted that there is an increase in competition in the process. Եվ նրանք ականատես են եղել, որ կա մեծ մրցակցություն ամբողջ այդ ընտրական գործընթացում, արկա է եղել այդ մրցակցությունը։ There were 7 parties competing, of which some were brand new. Եղել են 7 կուսակցություններ, որոնք որ մրցակցել են այդ ամբողջ ընտրական գործընթացում։ Generally, we found a very high level of uniformity, You find what? a high level of uniformity in how the polls were operated. Ուրեմն նրանք տեսել են շատ բարձր մակարդակով ամբողջ այդ ընտրատեղամասերի աշխատողների գործունեությունը։ And we saw a clear commitment to a vibrant, independent and participatory democracy. Եվ նրանք ականատես են եղել, you see,
a vibrant, independent, Անկախ. participatory democracy. Եվ նրանք ականատես են եղել անկախ այդ մասնակցության ժողովրդավարական մասնակցություն ամբողջ այդ գործընթացում, որպես օրինակ ժողովրդավարության։ We will be issuing a comprehensive report with feedback Նրանք դեռ ցուցաբերելու են շատ ամբողջական report, on some of the issues that we found որոնք որ նրանք որոշ հարցերի վերաբերյալ that may be able to be improved, including այդ հարցերը որոնք որ կարող է որ պետք է կամ բարելավեն, including instructions to voters այսինքն այդ հարցերի շարքում են քվեարկողներին ինստրուկցիաները ինչպես պետք է քվեարկեն, and alternative ballot access procedures. alternative ballot Access procedures, like other ways of accessing the ballot. Եվ այսինքն այդ քվեատուփերի այլ ձևով ալտերնատիվա քվեատուփերին թե այլ ձևով ինչպես կարող են ընտրել։ For example, for disabled voters. Այսինքն բոլոր նրանց համար, ովքեր որ չեն կարող քայլել, այսինքն անկարողների համար։ And now my colleague Kristen will say some words. Եվ այժմ նրա գոլեգա գործընկեր Քրիստինը կխոսի։ Շնորհակալություն, Քրիստեն, խնդրեմ, ձեր կարծիքը։ Hello everyone. Once again, my name is Քրիսթեն Աբաջյան. I'm a member of the UC Davis, University of California Davis Human Rights Initiative. Can you repeat again? Yes. Չէ. Okay. Ասմեց բարերով հայրեն չեմ կարա։ Շնորհակալություն։ Ներկայացնելու պահը կա, դուք կարող եք անցնել արդեն ուրեմն թարգմանությանը, բուն թարգմանությանը։ So you continue, I will take. Okay, from a human rights perspective, Մարդու իրավունքների տեսանկյունից Karabakh is clearly striving to ensure the full participation of all their citizens in the electoral process. Լեռնային Ղարաբաղը ամբողջությամբ ցույց տվեց այն, որ մարդիկ մասնակցում են, իրենց ցուցաբերություն են արտահայտում այդ ամբողջ ընտրական գործընթացին։ Our team saw this commitment demonstrated Իրենց այս թիմը վկայություն է տալիս եւ տեսավ այդ մարդկանց հանձնառությունը մասնակցելու այս ամբողջ գործընթացին, ընտրական գործընթացին։ in our observation of the polling station in the Shushi prison. Եվ այդ մասին է վկայում Շուշիում այդ ընտրատեղամասում նրանց կատարած այդ ուսումնասիրությունը։ With respect to persons with disabilities, Եվ այն հարցը, որ կապված է այն կարողների հետ, այսինքն այն քվեարկողներ, որոնք չեն կարող քայլել, we witness accommodations being made for voters with visual impairments. You witness what? We witness accommodations being made for voters with visual impairments. Տեսողական խնդիրներ ունեցողների համար։ In our forthcoming preliminary report, Եվ նրանց չորրորդ նախապատրաստական report-ում we will make some technical նրանք recommendations կփորձեն տեխնիկական խորհրդատվություններ գրի առնել կամ գրանցել, that if implemented, որ եթե այդ տեխնիկական խորհուրդները իրականացվեն, may ensure a higher level of participation որ կարող է ել ավելի ապահովել ավելի մեծ քանակի մասնակցություն from voters with all types of special needs. այսինքն բոլոր բոլոր տիպի քվեարկողների կողմից, այսինքն բոլոր քվեարկողները կարողանան իրենց ցուցաբերել Միկրոֆոնը մոտ պահեք, խնդրում եմ, որպեսզի այնտեղ Շատ շնորհակալություն, and Gail will now share some of her thoughts. Շնորհակալություն եւ այժմ կխոսե Գելը։ Hello. Բարև ձեզ։ Can you hear me? Yes. Hello, my name's Pellerין, Իմ անունը Գեյլ Պելերին է։ and I'm the Santa Cruz County Clerk for Santa Cruz, California. Եվ Սանտա Կրուզ Կալիֆորնիա համալսարանի գլխավոր մասնագետն է ընտրական։ Where I oversee all the elections in our county, Where is the election? where I administrate. Եվ նա ղեկավարում է ամբողջ այդ ընտրական գործընթացը։ And I have 22 years of elections experience. Եվ նա ունի 22 տարվա ամբողջ ընտրական գործընթացը ղեկավարելու փորձառություն։
First, I want to thank Karen McDonald for including me in this team of election Առաջին observers. ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Քերին ՄաքԴոնալդին, որ ինձ թույլ տվեց ինձ ներառեց այս թիմում, որ մասնակցեմ ընտրություններին, ղեկավար, այսինքն մոնիթորինգի անցկացնեմ ընտրությունները։ And I want to thank the government of Nagorno-Karabakh for inviting me to participate. Եվ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Լեռնային Ղարաբաղի ղեկավարությունը, որ ինձ հրավիրել է մասնակցելու ընտրական գործընթացի։ And what I observed while there Եվ ինչ որ ես այնտեղ ուսումնասիրեցի, were well-trained and organized poll workers, շատ լավ մարզված այս իմաստով եւ well-trained and organized, եւ կազմակերպված աշխատողներ են, ովքեր աշխատում են այդ տեղամասերում, careful and accurate ballot counting, շատ մանրակրկիտ եւ կրկին համակարգված այդ քվեատուփերի աշխատողներ, որոնք աշխատում են քվեատուփերի հետ, engaged and informed voters, engaged, էներգետիկ, շատ այսինքն էներգիայով լի, which resulted in a 70.6% turnout. որը որ փաստորեն հանգեցրեց նրան, որ ամբողջ այդ ընտրական գործընթացին իր ցուցաբերությունը մասնակցեց 70.6% ընտրողները։ I witnessed the election in Nagorno-Karabakh as a fair, accurate, Ես որպես մասնակից, որպես որ ներկա եմ եղել այդ ընտրությունին, կարող եմ արձանագրել, որ այդ ընտրությունն անցկացվել են թափանցիկ, արդար, secure and transparent, մթնոլորտում, that was an election consistent with international standards որը որ համապատասխանում է միջազգային ստանդարտներին, and similar to how we conduct elections in Santa Cruz County. Եվ similar, այսինքն մոտ նրան, ինչպես որ մենք անց ենք կացնում մեր ընտրությունները Santa Cruz County. Սանտա Կրուզում։ The commitment of the voters Քվեարկողների այդ հանձնառությունը, նվիրվածությունը մասնակցելու ընտրական այդ գործընթացին, and poll workers ինչպես նաև ընտրատեղամասերում աշխատողների այդ նվիրվածությունը of Nagorno-Karabakh Լեռնային Ղարաբաղի would rival any other election conducted in any other country. Would equal the elections conducted in any other country. Կարող եմ ամբողջովին ասել, որ հավասար է այն ընտրություններին, որ տեղի են ունենում այլ երկրներում, որոնց են կացվում այլ երկրներում։ When I get back home to California, Եվ երբ ես վերադառնամ տուն Կալիֆորնիա, I look forward to working with my academic colleagues ես շատ անհամբերությամբ սպասում եմ, որ նորից կաշխատեմ իմ ակադեմիկ գործընկերների հետ, on compiling a full report of our observations մեր ամբողջ այդ կատարած ուսումնասիրությունների շրջանակում, that will include recommendations for improvements. որը որ ներառում է նաև այն բոլոր խորհուրդները, որոնք որ պետք են այլ ավելի բարելավելու այդ ամբողջ գործընթացը։ I will also ask my Santa Cruz County Board of Supervisors Ես նաև կխնդրեմ իմ Կալիֆորնիայի Սանտա Կրուզի գլխավոր ղեկավարներին to support Nagorno-Karabakh, աջակցելու Լեռնային Ղարաբաղը, continuing efforts Լեռնային Ղարաբաղի շարունակական ջանքերը, to develop as a free and independent nation, զարգանալու համար որպես անկախ եւ ազատ ժողովուրդ։ similar to the resolution passed by Fresno County in April 2013, Այն ռեզոլյուցիա է, այն բանաձևի համապատասխան, որ անցավ 2013 թվականին, որտեղ and Fresno County, Ֆրեզնոյում, and the state of California, which adopted a resolution in September 2014. Եվ Կալիֆորնիա նահանգի կողմից ընդունված բանաձևի համաձայն, որ տեղի ունեցավ 2014 թվականին։ And with that, I'll open it up for questions. Եվ այժմ ես պատրաստ եմ ձեր հարցերին։ Շնորհակալություն, առաջի հարցը թերևս ես կտամ, դուք նշեցիք, որ խորհուրդներ եք հնչեցնելու, որպեսզի ավելի ուրեմն բարելավի ընտրական գործընթացը Ղարաբաղում, Արցախում, ինչ խորհուրդներ կտայիք եւ ինչ խնդիրներ եք տեսել այս ընթացքում։ What kind of problems you saw in Nagorno-Karabakh during all this electoral process? He wants to know that. So first I want to say that no elections are perfect anywhere. Ես առաջին ուզում եմ ասեմ, որ ոչ մի տեղ ընտրությունները բացարձակորեն լավ չեն անցնում, ոչ մի տեղ այդպես չէ։ I have 18 years of election administration research experience. Ես ունեմ 18 տարվա ամբողջ այդ ընտրական գործընթացի փորձառություն, ինչպես անցկացնել ընտրությունները։
And everywhere you go, you can find some level of improvement. Եվ որտեղ էլ որ դու գնաս, դու կարող ես տեսնել ավելի լավ անցկացնելու հնարավորություն, ավելի լավ ընտրություն անցկացնելու կարիք։ So for us as researchers, Մենք որպես ուսումնասիրողներ, հետազոտողներ, we look at things like who participates and who doesn't. մենք նայում ենք առաջինը նրան, թե ով է մասնակցում, իր մասնակցությունը ցուցաբերում եւ ով չի մասնակցում։ So when we see 70% turnout, we say where are the other 30? Եվ որ մենք տեսնենք, որ 70%-ը մասնակցել են, հարց ենք տալիս, բան 30%-ը ուր են։ And then we ask questions. Եվ սկսում ենք հարցեր տալ։ So some of the 30% we believe Եվ մենք այդ հաշվի առնելով 30%-ը մենք հավատում ենք, are people that are disabled and that can't make it to the polls որ չեն կարող գալ ընտրատեղամասեր եւ քվեարկել or elderly. կամ մեծահասակ են, մեծ են տարիքով։ So we will be looking into making suggestions about how these people can, or that group of people can perhaps participate. Եվ այստեղում մեր առաջին այս խորհուրդը որ կլինի, ինչպես կարող են այս մարդիկ իրենց մասնակցությունը ցուցաբերել ընտրություններին, ինչ ձևով, ինչ մեթոդներով։ Շնորհակալություն, եթե ինչ-որ մեկը կուզի, իհարկե, չէ, միկրոֆոնով որպեսզի լսվի մեր ուղի եթերի համար։ Ես am փոխանցեմ։ ATV հեռուստաընկերություն, Արկադի Գրիգորյան, հետաքրքիր է արդյոք ուսումնասիրել են դիտորդական առաքելություն արել են հետ խորհրդային այլ տարածքներում կամ երկրներում, մասնավորապես Ադրբեջանում, առաջինն Ադրբեջանում, եւ եթե կա համեմատության եզրեր, հա։ It's very interesting to compare the elections in post-Soviet space, and if it's possible to compare the election that held in Azerbaijan. Can you compare the election in Nagorno-Karabakh with the election in Azerbaijan? Yeah. Unfortunately, I cannot because I was not invited to Azerbaijan. Ես ասում չեմ կարող դա համեմատել, որտեղ ես հրավիրված չեմ եղել Ադրբեջանում ընտրությունների ժամանակ։ But if invited, you'll be there. Yeah, but if I get invited, we will gladly go to Azerbaijan if they invite us. Եթե նրանք մեզ հրավիրեն, ես ուրախ կլինեմ գնալ Ադրբեջան։ You know. Միկրոֆոնով, Արսեն ջան, միկրոֆոնով ներկայացեք եւ ուղեք ձեր He's հարցը։ again a journalist and he says as a continuation of the first question, now he wants to ask again the second question. Երկու հեռուստատեսությունից Արսեն Դումանյան, հարցի առաջին մասը այնպեսին էր, որ հետ խորհրդային պետություններում ինչպեսին էր գործընթացը եւ համեմատելով, հա, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ընտրությունների հետ ինչ դրական ու բաց, ինչ համեմատության եզրեր կան։ Okay, he says if you compare the whole electoral process in post-Soviet space, can you compare the election that took place in Nagorno-Karabakh with the elections that are taking place generally? I'm speaking in post-Soviet space, in post-Soviet countries. So I'm hesitant to say something because because we have not been to other post-Soviet states. So we're basically looking at Շնորհակալություն, եւս մեկ հարց իմ կողմից, ԳեյլԼ նշեց, որ երբ վերադառնա Ամերիկա, ինքը անպայման փոխանցելու է մեսիջը, որ Ղարաբաղում իրականացվում են ճիշտ ընտրություններ եւ միջազգային ճանաչման տեսանկյունից կարեւոր է։ Հարցս հետեւյալն է. տրանսպարենտ, ազատ, անկախ, միջազգային ուրեմն կրիտերիաներին համապատասխան ընտրություններ անցկացնելը ինչքանով կարեւոր է միջազգային ճանաչման տեսանկյունից, որպես հայացք, այսպես ասած, Ամերիկայից, հա, եթե կարելի է։ That a fair, transparent election, to what extent is important for democracy, looking the side of United States, like you are from United States, and this transparent election, how is important for democracy? What's the question exactly? Ճանաչման համար, For ճանաչման։ recognition of Nagorno-Karabakh, this fair, transparent election, to what extent is important for the recognition of Nagorno-Karabakh? Well, I think that if more counties in California pass resolutions, we might eventually, and more states in the United States pass resolutions supporting the operation in Nagorno-Karabakh and the government there, that we might eventually convince the United States government to also take the same position. Ես կարծում եմ, որ ինչքան շատ Ամերիկայի Միացյալ Նահանգները ճանաչեն եւ ընդունեն բանաձևեր Լեռնային Ղարաբաղի ճանաչման վերաբերյալ, նրանք կարող են իրենց ազդեցությունը ունենան ամերիկյան ղեկավարության վրա, որպեսզի նա նույնպես ճանաչի։
And if I may add, I think it shows a commitment to the maintenance of a democracy and to strengthening and improving the democracy that is clearly already there. Եվ սա ցույց է տալիս այն ժողովրդավարությունը, որ արդեն արկա է այդտեղ, այսինքն Լեռնային Ղարաբաղում։ So for me, this was my second time. Իմ համար սա երկրորդ անգամ էր գտնվել Լեռնային Ղարաբաղում։ You know, when you come into a different country as a researcher, Երբ դու այցելում ես մի օտար երկիր որպես ուսումնասիրող հետազոտող, it takes a little while to figure out what's going on. մի քիչ երկար ժամանակ է քեզ այնց պահանջում, որպեսզի հասկանաս թե ինչ է այստեղ կատարվում։ But, you know, based on my first set of observations, and this is why we take cultural experts and subject matter experts, so that we're not... Եվ հաշվի առնելով իմ առաջին անգամվա ուսումնասիրությունն է նաև այն, որ մենք մեզ հետ վերցրեցինք մշակույթի ոլորտի մասնագետներ, նաև ընտրական ոլորտի մասնագետների եւ փորձագետների, So that we have a higher chance of really evaluating what's happening. ունենք մեծ հնարավորություն, այն նրա համար, որպես ունենանք մեծ հնարավորություն գնահատելու, թե ինչ է կատարվում։ So we had a one-time observation that was very favorable. It was very impressive in the presidential election Շատ already. տպավորիչ էր նաև առաջին անգամ նախագահական ընտրություններում նախագահական ընտրությունները։ So then you come in 3 years later and you look at it and you say, okay, so what has changed? Եվ դու երբ որ երկրորդ անգամ ես գալիս 3 տարի անց հարց ես առաջինը տալիս, okay, ինչ է փոխվել։ You know, you look at, have some of our comments been, you know, heard by Եվ the դու կարևոր որ government? դու տեսնում ես, որ մեր խորհուրդները լսվել է կառավարության կողմից։ You know, are perhaps other accommodations being made? Եվ այլ խորհուրդներ նույնպես And կարող են լսվել։ I have to say, I found the government to be very open to suggestions, to Ես improvement. կարող եմ ասել, որ կառավարությունը շատ բաց է այն բոլոր առաջարկություններին, որոնք միտված են բարելավմանը։ We, for example, had a meeting with the Human Rights Ombudsman after the election, Ես կարող եմ ասել, որ ընտրությունից հետո մենք հանդիպել ենք օմբուդսմենի հետ, and also with representatives of the government, ինչպես նաև կառավարության ներկայացուցիչների հետ, where we shared some of our observations ում հետ մենք կիսվեցինք մեր ուսումնասիրություններով and, you know, made some suggestions already. եւ շատ արդեն խորհուրդներ պատրաստ են, խորհրդատվությունները And there is a clear interest Եվ կա in շատ մեծ հետաքրքրություն, taking these suggestions and incorporating them into the elections code. որպեսզի վերցնեն այս խորհրդատվությունները, այս բարելավման միտված առաջարկությունները ընտրական գործընթացի համար։ Իհարկե, բայց միկրոֆոնով Արկադյան։ Այնտեղ հարց կա, մի որքան հարց։ Armenia TV, again, representative for Armenian TV. Բոլոր այն երկրները, որտեղից ժամանել էին դիտորդները, անմիջապես շտապեցին հայտարարել, որ իրենք որևէ կերպ չեն ճանաչում Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած ընտրությունները։ Այս տեսանկյունից ըստ ձեզ որքանով է լսելի ձեր ձայնը եւ ինչ ազդեցություն կունենա հետագայում Լեռնային Ղարաբաղի թեկուզ ճանաչման եւ խնդրի բարձրաձայնման տեսանկյունից, քանի որ մեծ հաշվով երկրները հայտարարեցին, որ չեն ճանաչում այդ ընտրությունները։ He says that whole observers that come from different countries, their countries say that they don't recognize Nagorno-Karabakh. And he asked, what do you think the election that took place in Nagorno-Karabakh can like make an import for the recognition of Nagorno-Karabakh generally? Well, you know, I think that the country of Nagorno-Karabakh is acting and behaving as any other country would. They have a government. I should say democratic country. They have a government in place. They have an election system that is well thought out. It's inclusive of all their voters. They have an extensive elections code, Նրանք ունեն շատ a complete շատ elections code, ամբողջական ընտրական այդ process գործընթաց and they're looking for ways to improve եւ their նրանք ցանկանում processes. են ամբողջ այդ գործընթացը ճանապարհներ մանգալ, փնտրել ճանապարհներ, որպեսզի բարելավեն ընտրական գործընթացը։ And I think that validates them, That what? that validates them. That helps them. Որը եւ դա օգնում է նրանց, այսինքն Լեռնային Ղարաբաղի բնակչությանը Convince others თუ վստահեցնելու մյուսներին, that they are indeed որ նրանք իսկապես an independent
անկախ Independent state. Nation. ապրում են անկախ պետությունում եւ անկախ ժողովուրդ են։ Շնորհակալություն, հարց ունեք, չունեք, եթե հարցեր չկան, ապա անցնելով ամփոփմանը մեր ասուլիսի, ես կխնդրեի, որ ամեն մի բանախոս ներկայացնի, թե ինչ խորհուրդներ կհնչեցներ, ասացիք, որ Լեռնային Ղարաբաղի կառավարությունը բաց է խորհուրդներ ընդունելու եւ առաջարկություններ ընդունելու, որպեսզի ընտրական գործընթացը բարելավի։ Ինչ հիմնական ձեր ուրեմն մոնիտորինգի արդյունքում ինչ հիմնական խորհուրդներ կհնչեցնեիք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ընտրական գործընթացը բարելավելու համար։ He says, what will be your main suggestion for the improvement of electoral process in Nagorno-Karabakh? Your main suggestions for the improvement of electoral process in Nagorno-Karabakh. Once again, speaking from a human rights perspective, Եվս մեկ անգամ խոսելով մարդու իրավունքների տեսանկյունից, like Karin said, we believe the 30% of people who are not voting այն 30% քվեարկողներին, ովքեր որ չեն մասնակցել քվեարկությանը, are people with disabilities that cannot make it to the polling station. այն մարդիկ են, որոնք չեն կարողացել ուղղակի որոշ հանգամանքներից ելնելով գալ ընտրատեղամասեր եւ մասնակցել քվեարկությանը։ So we want to come up with suggestions for the Central Electoral Commission and the government of Artsakh. Եվ մենք ցանկանում ենք առաջարկություններ ներկայացնել կենտրոնական ընտրական հանձնաժողովին եւ Արցախի կառավարությանը, that will make people with disabilities, including the blind, elderly, people who are handicapped, որը որ կօգնի կույրերին, այսինքն քայլել չկարողացողներին, to be able to vote in every election. որ կարողանան մասնակցել ընտրություններին։ And if something is implemented in the electoral code for people with disabilities, Եվ եթե ինչ-որ մի բան իրականացվի այն մարդկանց համար, ովքեր որ չեն կարող մասնակցել քվեարկությանը, it is important that the people of Karabakh know that these improvements are being made and that they will be able to go and vote if they wish to do so. And also, voters who were not on the voting list was another thing we observed that can be improved upon to allow them to vote as well. Եվ նաև այն քվեարկողները, ովքեր այս քվեարկման ցուցակում չեն եղել, նրանք նույնպես կարողանան իրենց մասնակցությունը ցուցաբերել։ Քերին, ինչ որ բան ուզում եք ավելացնել, եթե չէ։ Want to say something? Քերին, Something else. Do you have something to add? Well, I would say congratulations to the government of Artsakh for running a fantastic election. Ես կարող եմ շնորհակալություն եւ շնորհավորել Արցախի կառավարություն իրականացնելու համար շատ լավ ընտրություններ։ Thank you. Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու եւ ներկա գտնվելու համար ասուլիսին։ Հիշեցնեմ, որ այսօր մեդիա կենտրոնում մեր նաեւ on-line, դիտորդներին հիշեցնեմ, որ այսօր մեդիա կենտրոնում տեղի ունեցավ մամլո ասուլիսը, Ամերիկայի ժամանած դիտորդների գնահատականը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում իրականացված խորհրդարանական ընտրություններին եւ մեր բանախոսներն էին Քերին ՄաքԴոնալդ, ԳեյլԼ, Պելերին եւ Քրիսթեն Աբաջյան։ Շնորհակալություն ներկա գտնվելու համար։ And thank you for being here. Thank you. Thank you.